Բարի երեկո 21 TV-ին դիտող մեր հեռուստադիտողներին, YouTube-յան հետևորդներին, ինչու՞ չէ։ Այո, բոլորին ինչ ունենք։ Մենք նույն օրը, նույն ժամին, այս տարբեր հյուրերով նստած ենք։ Մեզ այսօր հյուրընկալվել են շատ տաղանդավոր մարդիկ, մեր լավ ընկերները, դերասան, ինչու՞ չէ, նաև հումորիստ, լավ տնական զարգող Գևը, եկեք։ Եվ ռադիո հաղորդավարուհի Գեղեցկուհի, Պարմանուհի, Հայուհի, Անկան։ Բրավո։ Այո, այսօր ես ու Անկան մի թիմից ենք, դու Գևը մյուս թիմից եք, մեր հակառակորդ թիմից եք։ Բայց դա ոչինչ չի նշանակում։ Ոչինչ չի նշանակում։ Մենք բոլորս ընկերներ ենք, բայց Հարճկա։ Էս ռեկիս ես կո Հարճկա։ Արդեն միանգամից, այո։ Ոնց եք, ինչ պլաններ ունեք, ինչ նորություններ ունեք մեզ ասելու։ Ձեզ ասելու ոնց նորություններ չունենք։ Այսինքն ես չունեմ, ես անկան կասի իր նորությունները, ես ձեզ ոչ մի բան չեմ ասի։ Մեզ ոչ մի բան չեմ ասի ձեզ։ Լավ, հասկացանք, սպասենք։ Մենք սպասենք շատ Անկաջան, Անկաջան, ինչ շոու ես մոգոնել այս եթերաշրջանում։ 2023-ը շատ շատ թույն ու շատ հավես ամեկնարկել ու շատ հետաքրքիր հաղորդաշար է սպասվում, որը եւ կլինի հեռուստատեսային եւ իհարկե ռադիո միանշանակ, առաջինը իհարկե ռադիո։ Ու շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, որովհետեւ TV-ներում շատ քիչ եմ հայտնվում, որ ձայնով ձայնով մարդիկ քեզ գիտեմ, ոնց որ ես հաշվում կողքի ծանոթ ձայն եմ լսում։ Իտեղ էլի եմ լսում։ Ռադիոնա, ինքը չի ռադիոնա։ Դե մեզ ոնց ասած նիպուխա նիպիրա, իսկ առաջի փուլի կանոնները ինչպես միշտ կբացատրի Միկա Ելը։ Այո, մեկնարկում է առաջին փուլը, գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա եւ սկսվեց մեր առաջին փուլը։ Կանոնները շատ պարզ են, իրականում ձեր առջևում դրված են թղթիկներ, որոնց մեջ գրված են ձեր մասին պատմություններ կամ փաստեր, որոնք կամ ճիշտ են, կամ սուտ։ Եթե օրինակ գրված է ճիշտը, պետք է իմ թիմակիցը այնպես պատմի, որ դուք հավատաք, որ այդ պատմությունը սուտ է։ Եվ այդ դեպքում մենք կվաստակենք մեկ միավոր։ Նույնն էլ հակառակի դեպքում, այստեղ վարպետությունը պատմելու դիմացին հակառակը համոզում։ Այո, խափելու, ստելու։ Մենք ստել չենք ասում, հակառակը համոզում։ Նենգաբար։ Նայել աչքերի մեջ եւ խափել։ Ինչ է դա։ Ես առաջարկում եմ սկսեք դուք։ Դուք առաջարկում եք, որ սկսենք մենք։ Դուք էլ եք դա ծառայել։ Գեղեցկուհին քո թիմից։ Ոնց որ զիջում ենք իհարկե։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Մենք սկսում ենք առաջին փուլը, առաջի պատմությունը, գնացինք։ Բարձրացեն կարդում ենք։ Ուրեմն ես մեկ օր առաջ իմացել եմ, որ Գինեսի ռեկորդների գրքում եմ գրվել։ Օպա։ Դու Գինեսի ռեկորդների գրքում։ Ես նենք որ հանգարճ չտեսնեն։ Ինչ կատեգորիայում։ Ես կարաչարկեի սենց էս ինչ տոն անենք, ես չեմ հավատում հենց սկզբից, հետո տենց լսում։ Սեյմա հարցը պետք է դանք հասկանանք, ինչ վարկածով։ Դե ռադիոյի։ Ռադիոյի վարկածով։ Պարզվեց ռադիոն դու ես հիմն է։ Ռադիոն դու ես հիմն է։ Լավ, չէ լուրջ, ինչ ասենք, ամենաշատ հաղորդումները, ամենաշատ հյուրերը, ամենա, չգիտեմ, ինչ կատեգորիա։ Ամենագեղեցիկ ձայնը։ Ուղղակի այսպես պիտի ասեմ, որ իրենց սիմպաթիան բռնել էր ու իրենք հայտը որոշել էին ընդունել ու իսկ հայտը ինչով էր գրված, ինչի հիման վրա։ Որպես հաղորդավար, որպես գեղեցիկ ձայն եւ այդպես, քանի որ ես պարբերաբար այդպես հաղորդաշարեր եմ ներկայացրել, այդպես։ Այսինքն դու հայտ ուղարկել էիր։ Հայտը ես չէի ուղարկել, լսել էին, այդպես ինչ որ ուղարկել էին եւ որոշեցի։ Այսինքն դու սպասում ես մրցանակին։ Ես մրցանակը ստացել եմ։ Ստացել ենք։ Այստեղ։ Այստեղ։ Մեր մոտա սեղանի տակա, հենց հիմա պատասխանեք, հանում ենք ցույց տանք։ Այսինքն Գինեսի ռեկորդների, այն ռեկորդների գիրք բան որ միասին որ մենք գիտենք։ Այո, Դյուցազուն Աստվածը, այդ Դյուցազնագրքում sense։ Հայկական։ Հայկական եւ ոչ միայն, այո, հայտը եղել է եւ ես ստացել եմ։ Այո։ Բարս հասար։ Իսկ դա սпасելի է քո կողմից։ Ոչ։ Բայց հաճելի ոչ։ Ինչպես դες մտածելով ասում։ Իսկ կային մրցակիցներ։ Ոչ։ Անարդար բանա։ Չէ, ուրիշ մրցակից էլ։ Չէ, մարդ ինչ որ բանա ուղարկի։ Իսկ այդ ռեկորդը առաջներում ինչ որ մեկը հաղթահարել է քեզանից։ Իսկ ռադիոյի ոլորտում ստացվում է առաջինը։ Առաջինը դու ես։ Այո։ Հասկացա։ Իսկ ինչ լեզվով է այդ դիպլոմը։ Հայերեն։ Դե ոնց մա Դյուցազնագիրքն է, էլի ոչ թե այն մեր իմացած ռեկորդների գիրքն է։ Այն համահունչ չէ, հայկական է, հայկական եւ ինտերպրետացիան է, էլի ոնց։ Եվ հայտագրումը դեպի գնացել է Գինես, որը եւս ես չեմ կատարել։ Ահա։
Այսպես, հա, տեղից հետո այդ մը ընդեղ, հա? Հերթով ամեն ինչ։ Իսկ ի՞նչ տեսք ունի այդ դիպլոմը, էլի մա ինձ։ Դե քարակուսի։ Դե քարակուսին։ Իսկ պեչատը ի՞նչ։ Պեչատը ի՞նչ գույնի։ Կարմիր։ Իսկ լոգոն։ Լոգինը։ Լոգինը։ Ոչ եմ հիշում։ Անկերությամբ։ Եթե մարդ կարևոր մրցանակի է սպասում։ Անկեր։ Ես ուշադին նայած կլինի, ի՞նչ լոգոյ ավրել, ի՞նչ ձևի է այդ լոգոն։ Ոնակ ես որ սպասում եմ լանչի ժամի, որ բացում հիշում եմ ես որ ինչ եմ գերել։ Լանչի լոգոն ես հիշում։ Լոգոն հիշում։ Միապ է լանչի լոգոն ես հիշում։ Հա, հատուկ ընկերություն է, էլի մեր մոտ աշխատում։ Հա, կներեք, չէ, ես չեմ հիշում։ Ոնկեր։ Լավ, տեքստ կա, չէ՞ վրան գրած, որ ինչ որ տեքստով է գրած, որ տրվում է։ Այդ էդ տիտրոս ասել, ի՞նչ է։ Ոնց է գրած, էլի, այդ ասենք, ինտեր չէ, ինչ որ բան գրել, տրվում է Անկասալբեկյանի ռեկորդ սահմանելու։ Ինչ, ինչ ռեկորդ։ Չի գրած, ինչ ռեկորդ սահմանել։ Օրինակ, Անուշ Վարսնեգերին տվել են, որ ինքը օրինակ, չգիտեմ, աչով ավելի շատ է հարվածում, քան զախով։ Հա։ Որպես եւս լավագույն հաղորդավար, ռադիո հաղորդավար։ Ռադիո, որպես լավագույն ռադիո հաղորդավար, ի՞նչ եք դեռ հասել, դա ես չեմ հասկանում։ Չեք հավատում չէ։ Հիմա հավատում եք հասկանալ, դա ի՞նչ է։ Օրինակ նոմինացիաներ կա, չէ՞, չգնեմ, օրինակ Օսկարինը լավագույն դերասան, տալիս ենք լավագույն ռեժիսոր, կամ չգիտեմ, լավագույն հաղորդավար։ Լավագույն, բայց էս Օսկար չէ՞, ասենք, բանը, Գինեսի։ Ի՞նչ անեմ, որ անիցունակ է։ Ասում ես այն, որ Wow, վիճակ է, Իրանից էլ ուժեղ չկա, այս բանը։ Ես նույնիսկ հիշեի, որտեվ եթե անկան բնականաբար ուշադրի չի եղել, վերևի ձախ անկյունում կա երկու տար եւ համար։ Դա այդ համարն է, որ edge-ով դու կարաս քեզ գտնես։ Լուրջ։ Հա, ես ոնց բան չգիտեի, որ կա։ Ես պապը։ Կարծեմ ինձ ասացին։ Այ, կարծեմ ասել են ինձ։ Հա։ Հա, ինձ չեն հավատում քեզ անկաչ։ Իհարկե շատ ծրտանց եմ ուզում, որ դա լինի, բայց կարծում եմ, որ չէ։ Իսկ քանի տարի դու ես ոլորտում։ 20 20? Մհմ։ Լեգենդա մի ավատա։ Ոնտոթ։ Չէ, ռեալ է, ուղղակի 20 տարին լուրջ թիվ է, քեզ ասեմ։ Չէ, քիչ չի։ Անենց էլ չի, որ ասենք հերույա որ անկային տան այդ, բայց ուզում եմ հասկանամ ինչի համար։ Ու ինչի՞ չի հիշում։ Ինչի՞ չի հիշում։ Ինչ, ինչ, ասենք ինչի համար։ Ուղղակի որպես հաղորդավար։ 20 տարի դուք էլ լինեիք։ Մենք ձեզ տալիս ենք Գինեսի ռեկորդագիր որպես հաղորդավարուհի։ Տենց բան դու ո՞նց ես կարծում։ Խելամիտա։ Իստումա 20 տարի բավականին լուրջ թիվ է։ Դու հիմա սկսեցիր ինչ շփոթության մեջ գցելու։ Մարդը 20 տարի չի ապրում։ Դե լավ, տենց ված բաներից մի խոսք։ Չէ, իա ոլորտում ինի նկատի ունեմ։ Հա, էլի գոսպարեզում։ Դե ես մարդը 20 տարի չի կարում դերասան լինել։ Հա, տենց սպառվում է։ Գնում դառնում Վարշավիր։ Հա։ Միանշանակ դա։ Ո՞վ մազերս է դրում, ես ամեն։ Չէ, արի հավատանք էլի։ Ես շատ մեծ հավատում եմ։ Լուրջ հավատում եք։ Պրոստը։ Հավատում եք։ Ես ուզում եմ բռնել պատմության մեջ ինչ-որ բան, բայց ինքը շատ սահ։ Անկամ մաֆիա խաղում ես դու։ Ոչ, անկեղծ։ Ցավոք ծերտի ոչ, բայց մտածում եմ, կարող են լավ մաֆիա խաղացողների ցավոք կարող են համոզ։ Հա, էլի այս այդ։ Չէ, լավ, դու հավատում եք։ Հավատում եք։ Չէ, չեմ հավատում։ Չեք հավատում։ Նոր ասացիր հավատում եք։ Հիմա ասում չեմ հավատում։ Ես ինչ անհավատ մարդ դուրս եկար։ Գև ջան։ Ոբեր մի քիչ բան է, այդ Գինեսի բանը ինձ գցեց շփոթության մեջ, ինձ թվում է։ Ոնց կարելի լոգոն չհիշում, այսքան սարկլամոն լոգո։ Չէ, բացի լոգոն, բանը նոմինացիան է ինձ գցում ավելի շատ շփոթության մեջ, էլի որ։ Չի գիտեն կարող ենք մենք չենք հավատում, չէ՞։ Հա։ Շատ լավ։ Ձեր թիմը պատասխանեց, որ դուք չեք հավատում այս պատմությանը, իսկ ես քնդրեմ անկային, որ հենց հիմա պատտի այս գեղեցիկ թուղթը եւ մենք իմանանք, թե արդյոք այս պատմությունը ճիշտ էր թե ոչ, եւ այս պատմությունը ճիշտ էր, այո։ Հիմա դա ճիշտ է։ Ես հիմա ճիշտ եմ։ Տեքստը ո՞նց է։ Չէ, դու անունը գոտի, գոնը գնա տուն նկարտա, այսօր SMS կա։ Գիտեք ձեզ էլ ճիշտ է, իմանա ճիշտ է։ Հա։ Ուրեմն 8-7 ժամ եւ ավելի 40-20 պրեմիերա 1 օրվա շրջանակներում ես 20-40 պրեմիերա 37-40 40 cover պրեմիերա եւ տեսաձայնային զանգեր, այսինքն ընդհանուր հյուրերի ցանկ այդ օրը մոտավորապես 100-ն էր։ Non-stop, այո, եղել էր, որ ասել կհավատա։ Հա, որտեղի՞ չասես։ Չի ասել, որ չհավատա։ Հա, իհարկե, քեզի բա։ Բա, դա։ Ահա թե ովքեր են կարել։ Շնորհավորում եմ, որտեղ։ Շնորհակալ եմ։ Դա շատ լուրջ մրցանակ է։ Եվ ժողովրդական արտիստին։ Հա։ Ես ինչ եմ։ Եվ պարտոնապես որոշ ժամանակ անց ինձ ասացին, որ
հայտագրել են ու առհասարակ այդ մրցանակաբաշխությունը, որ իրենք սերտիֆիկատը բերեցին, մեկ օր առաջ էր, որ ես իմացա ինձ ընդհանրապես, ասացին՝ «Վաղը դու եթերում ես, խնդրում ենք չպլանավորես որևիցե հյուր, որովհետև կա հատուկ, սա հատուկ թողարկում է», և գնացի տեսա, որ լուրերի թողարկիչները, այսպես լրագրող ընկերներս այնտեղ էին, բոլորը լուրջ բան չի պատահել, այդ հանկային դյուցազնագրքում ռեկորդ է սահմանել 7 և ժամ ավել եթեր ունենալով։ Բրավո, բրավո, շատ լավ պատմություն։ Ես այդքան եմ հավատացել, չեք հավատում։ 1-0 Ռեալ, եթե մենք իմանայինք, որ ինչ որ բանի համար, ես օրինակ ասեմ, իր ինֆորմացիա ինչ որ բանի համար, ես կհավատայի, բայց որ խորասին ամենաերկար, ես կարող գլխի ընկնեի դեպս։ Միգուցե։ Որտեվ ինքը շատ բարդ է 7 ժամ պահել հյուր գալ։ Ես ուղղակի չգիտեմ, ուզում եմ, որ յուրաքանչյուր հաղորդավար, երբ որ իրեն պրոֆեսիոնալ է համարում, գոնե մեկ անգամ ինքն իր համար այդ անջրպետը, այսպես ասած, հաղթահարի։ Այդ շատ կարևոր է։ Ես այս նկարին գնանք հաղթահարենք։ Լինում է, չէ՞, որ երկու հատ լայք ստանում են, վերջում։ Մենք ես զարմանում եմ, թե մինչև այս խիչ ենք լսել։ Թույն, դա զարմանալի է։ Ես ռադիո եմ լսում, բայց եթե դա նորություն է, հա, բայց չորտեղ պետք է միտեղ պուբլիկացիա լիներ։ Պարզապես բոլորը զբաղված են։ Կամ այո, կարող է։ DJ Smokey միջոցով կիմանայ, բարձրանամ Smokey-ին։ Այս հաղորդումների միջոցով եղեկալ։ Էլի դու սեղյակա։ Չէր գնում եմ էլի դու։ Ամենտեղ, ամենտեղ ընկա։ Ամենտեղ, ամենտեղ։ Ինձ Ամերիկայից սամոններ, Smoke։ Ամենտի բերի։ Ես սիրում եմ հոտով դուխի, ես սամոն։ Ճիշտ է, ամենից ճիշտ է։ 1-0 է հաշիվը, լսում ենք ձեր պատմությունը։ Մենք կասկածում, որ 1-0 է, բայց 1-0։ Դու կարդալ չգիտեմ ոնց է, էլի վիճի բանը, դժվար է իմ համար։ Կարդամ։ Հա, ճակերված թղթի վրա, այո։ Ես մի անգամ շորտիկ մայկայով հանդիպել եմ նախագահ Մեդվեդևին։ Ես հավատում եմ։ Դմիտրի Անատոլիչ Մեդվեդևը, բայց պաստոխ պատմի։ Որտեղ։ Չէ, ճիշտ է, մի անգամ հարց եք տալիս, մի անգամ ոնց չէ։ Բանկությունը մարդը պատմի նա հարցեր տա։ Չէ, ոնց էի դուք մտածում։ Չէ, բայց ոնց էի հարցակում գործադրել։ Ոչ, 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 ոնց քո հիշելո։ Այսինքն կարող հարփած ավելի լավ հիշես լինի Մոսկվա։ Հավանաբար պաշտոնական այցով եկել էր նա եւ դու անցնում էիր որևիցե Իսակովի պողոտը։ Չէ, չէ, շորտով։ Չէ, ասում եմ Մեդվեդևին հանդիպել, ուրեմն պաշտոնապես լուրջ այդպես հանդիպում։ Դենգի քննարկումներ։ Չէ, չէ, տենց չէ որ։ Բա ինչ։ Բանը բարևախտել ես, բան ինչ կա կամ։ Եթե նախարարը ներկելա հավատալի է։ Ոնց ա եղել եւ ջան։ Բայց որևիցե առիթ ես վարել։ Շորտիկ մայկայով անցեր։ Այո։ Շորտիկ մայկայով։ Այսօր ինչո՞ւ բլադի բան է։ Հա, տենց էլ որ ես առիթի էի։ Ահա։ Որ ճիշտ ասեմ։ Շորտիկ մայկայով անցնել։ Ես առիթի էի, որ անկեղծ ասեմ, բայց շորտիկ մայկայով էի։ Ու տապճկեքով էի, ավելին ասեմ։ Ու մենք հանդիպեցինք իրար։ Իսկ ինչ առիթ էր։ Մեդվեդևը ասաց Երևանում էր, թե Երևանի դուրս էր, որտեղ էր։ Երևանից դուրս էր։ Եթե գովազ չէ կարող ասանու։ Խնջույքը։ Հա, անունը չեմ, բիսետկա էր էլի։ Բիսետկա։ Բանո։ Տաղավար։ Տաղավար։ Մեդվեդևը գնա, բիսետկա։ Գեր ջան կմրսես ախպեր խամի արի։ Տաղավար Սևանում։ Այսք նարդի խաղացիկ։ Չէ, նարդի չեն խաղացել իր հետ։ Տաղավարը եղել Սևանում է եղել։ Դրա համար է ես շորտիկ մայկայով։ Այսինքն Սևանում տաղավարում ի՞նչ ասեցի որ տեսար։ Ինձ էլ ուժեղ հետաքրքրի, որպես թիմակից։ Մենք էլ ոնց որ երկար չենք շփվել իրար հետ։ Բայց ինքը շատ զարմացավ ու ժպտաց, երբ որ ինձ տեսավ։ Հա Գևջան, դու ես շորտիկ մայկայով։ Ես ու ինչ եղանակային պայմաններ էին։ Ամար։ Ամար էր, հա։ Ամար։ Միկա։ Ուղղակի դեն զարմացավ, ի՞նչ կար զարմանալ։ Չէ, շորտիկ մայկայով ասենք, ամառը մենակ կարաս Մեդվեդևին տեսնես Սևանում, ասենք, մերը չի գա։ Ճիշտ է, Մեդվեդև, բայց ամառը։ Ես չի։ Լսի, ես կարծում եմ չեմ շահավատալու պատմությունը։ Ինքը ձմերները չի գալի, միշտ ամառներն է գալի Սևան։ Միշտ ամառն է գալի Սևան։ Քանի որ Գևորգը նաև շատ պրոֆեսիոնալ հանդիսավար է, հնարավոր է, որ այդպեսի տարօրինակ գժական դեպքեր եղած են։ Ես հավատում եմ, շատ լավ։ Ես մի հատ տաղավարում տաղավարը բիսետկա, լուրջ բիսետկի մասին է ժողովրդ խոսքը, լուրջ բիսետկա։ Իսկ դուք իրար ձեռք սեղմել եք իրար։ Բարևել եք, տեսել եք։ Ոնց եք բարևել լուսանկարվել եք։ Չենք բարևել, ցենց ոնց որ անցնում ես, մտա բարևի մենք հայացքներով
իրար հանդիպեցինք, բախվեցինք։ Իհարկե անհավանական է։ Ինձ էլ է տենց թվում, որ անհավանական։ Բայց նաև հավանականություն կա, որ տեսել է։ Ենթատեքստներ կա, որ գուցե նաև ճիշտ է։ Ենթատեքստ։ Իմ կյանքում որ տենց բան լիներ, ասենք ես այդ թվականը կդաջեի վրես, ասենք։ Ես չեմ հիշում, այլ նշանակալից հիշում։ Որ տարին է եղել, չմոռել ենք։ Բայց դա եղել է այն տարին, երբ որ ինքը այդ պերիոդում։ Դու այդ ժամանակ որպես հանդիսավար արդեն գործող հանդիսավար էի, այլ մասնագիտությամբ, այլ աշխատանքով աշխատանք չէր կատարում։ Դերասանական եւ հանդիսավար։ Բայց բանը չեմ հիշում, այդ ժամանակ հանդիսավարությամբ զբաղվում էի, թե Սովորաբար, եթե սա այս պատմությունը ասել, որ ես ներկա էի այլ մասնագիտության տեր անց, ենթադրենք մենեջեր, մատուցող, միանշանակ մենք ասեինք այո, որովհետև իրենք մուտք ունեն, տվյալ, հա, տարածք ներխուժելու, այսպես ասած, սպասարկելու, միանշանակ մենք կարող ենք ասել այո։ Դու դրա համար եմ ասում, այլ մասնագիտությամբ հանդես չես եկել, նկարահանման չես եղել։ Նկարահանման այդ օրը չեմ եղել։ Չես եղել, նկարահանման։ Մենեջեր չեմ աշխատել։ Մենեջեր չես աշխատել, հանդիսավար այդ ժամանակ չես աշխատել, բայց ես հավատում եմ մի տեսակ։ Լավ, վերջի հարցն եմ տալ, դուք իրար դ ինչ-որ բառ փոխանակել եք։ Չէ։ Ուղղակի տեսել ես։ Այդտենց չէ, ոչ թե մենք հայացքներով իրար ինչ-որ գնացել չեմ, անստերուց իա, Միկա ջան, այդտենց է։ Իա։ Ես որ ախտերս ինչ կա, բայց այդ ժամանակ ժողովուրդ եղել եմ մենակ ես, մեկ էլ իրանք։ Իրա պատմածով որ ասենք նայեմ կարող է չհավատամ, բայց ինքը կարող է ինադույա տենց մի քիչ տեղ-տեղ բաներ, հա։ Միանշանակ հավանականություն կա, ես հավատում եմ անգամ։ Դու հավատում ես այդ պատմությանը։ Հավատում եմ։ Դու հավատում ես։ Դու հավատում ես։ Դա նա որոշում կա այս թիմը։ Ես չեմ կասկածում որ դուք հանգիստ կարաք մի տաղ արբարում էլ նստած լինեք, ուղղակի իմ կարծիքով ես չեմ հավատում, բայց եթե իմ թիմակիցը հավատում է, ես նրան միանում եմ։ Որ բան կրվանք պիտի մեկ-մեկ լինի։ Հա, պիտի ցավոք։ Ես մաթեմատիկայից դասատուն ֆիզկուլտեր էլի, դասատուն մեկ-մեկ։ Ոչինչ, ոչինչ, դե հիմա դուք թիմային 10 վարկյան ունեք ու 10 վարկյան 5 վարկյանն էլ է հերիք։ Մենք որոշում ենք ոչ հավատում։ Դե հավատում ենք, ճիշտ է։ Հավատում ենք։ Մենք հավատում ենք, այո։ Մենք հավատում ենք, չես պատմում։ Դե լավ, ընտանիքում տղամարդու ես եմ որոշում։ Մենք հավատում ենք այս պատմությանը։ Մի վարկյան, չի, բացարձակ, զուտ, սենց։ Բայց ամեն դեպքում տենց կանեք կարան, էլի։ Ես հավատում եի, բայց։ Լավ, մի քանի էքսպերիմենտ անենք։ Դու չես հավատում։ Ես չեմ հավատում, դու հավատում ես։ Ես հավատում եմ։ Ժենսկա ինտուիցիա։ Այդտենց մի հյուրն էինք, որի մոտ շատ լավ էր աշխատում, բայց վերջի փուլում պարտվեց դրա պատճառով, բայց ինչ որ է, ես համաձայնում եմ քո հետ ու մենք հավատում ենք այս պատմությանը։ Всё, վերջնական։ Նայում եմ քեզ, մտածում եմ, որ քո հայացքը հարցական է, դու համաձայն ես դեռ։ Դերով դերից կանենք, ինչ ա եղա, մեկը։ Տոնի բիսկուիտ, տոնի պիոր շամպանսկա, միանշանակ։ Գեբ ջան, մենք հավատում ենք, որ այս պատմությունը ճիշտ է եւ քո հետ իրականում եղել է նման բան։ Եվ այս պատմությունը ճիշտ է։ Այո։ Լավ է, բայց ոնց, հենց մի հատ պատմի։ Նոր դու ես ասում, լյուքեր սավալել։ Ես որպես հետաքնող լրագրող տիրապետում եմ ժեստիկուլացիոն լեզվին։ Հա, էլի։ Հա, շատ լավ։ Դե լավ, եկեք։ Եղած մանավ։ Բայց ոնց եղավ։ Այդ հիմա, հիմա դե պատմի։ Եկել էին Սևան, վերտալյոտը պիջներ, վերտալյոտի պլաշատկա ու փագել են կղզի մտնող ճանապարհը։ Իմ որ ասում եմ, թողեք, ընդեղ ինչ ասում եմ, բա համոզում եմ, բա շորտիկով։ Միդվեդևը ասած այն նայեց։ Ասում են, դե լավ գնա շուտ անցի։ Ու այդ պահին, որ ես ասում եմ, դեմս փագում են ու իջնում ա։ Բանը վերտալյոտ ու իրենք դուրս են գալի, մի ավտոբուս։ Սովորաբար արտիստների հետ անհավանական բաներ ա միշտ։ Այո, եկեք ամփոփենք ձեր հաղթանակը։ Այո, մեր հաղթանակը ամփոփենք 2-0, 2-0, 2-0։ Այս փուլի արդյունքում 2 միավոր վաստակեցիք, իսկ ընդհանուր միավորները 1-0։ Մեկնարկում ենք երկրորդ փուլը, որտեղ որ հնարավորը եւ միավորները հավասար են։ Հա, միանգամից թող մի կան ոնց կրել են, թող այնպես բացատրեն։ Երկրորդ փուլը, այո, երկրորդ փուլը իրականում շատ հեշտ է, ուզում եի ասել թերթիկների փուլ ասել, բայց ոչ։ Մենք ունենք հեռուստացույց Gigant, որտեղ մենք նայելու ենք վիդեոներ, եւ վիդեո ինչ որ որոշակի հատվածում լինելու է ստոպ եւ գրվելու է տարբերակներ։ Մենք պետք է ընտրենք ճիշտ տարբերակները։ Այո, սերիալ։ Բայց ոչ, հումորային վիդեոներ։ Ինչ որտեղ ստոպ է լինում, գրվում է տարբերակները, մենք պետք է ընտրենք ճիշտ տարբերակը։ Բայց երկու թիմերն է կարող ընտրեն հենց այդ նույն տարբերակ։ Նույն տարբերակ, այո։
Ունեսոր նայենք դեպի դա ինչ նայենք վիդեոները Հավատում եմ, որ մարզիկը կընկնի կամ մարզիկը տաբատը Մարզիկի տաբատը գայտնի ուրիշի մոտ։ Գայտնի ուրիշի մոտ, այո։ Ուրիշի մոտ։ Հիմա մենք պետքա որոշենք իրարը, թե այս տարբերակներից որին ենք հավատում։ Մարզիկը կընկնի։ Կամ մարզիկի տաբատը։ Մենք հիմա պիտի ընտրենք, դուրս ես մոտ ո՞նց հասկանալ։ Մտածում եմ, մարզիկի տաբատը գայտնի ուրիշի մոտ։ Շատ արագ է։ Մոտը ո՞ր հնարավոր է։ Մարզիկը։ Ժողովրդը ունի, չէ՞։ Բրավլի խնդրել վիդեոն։ Տաբատը։ Հա, կարո՞ղ։ Կարո՞ղ է առաջին։ Դե շատ պրիմիտիվ է, էլ է։ Առաջինը չէ՞ լիո։ Չէ՞։ Մաստովն այդ ինը կարծում է։ Մարզիկի տաբատը գայտնի։ Գայտնի ուրիշի մոտ։ Կարծում ես։ Ես չեմ, չգիտեմ։ Դա բայց նայեց ով անդրում վիդեոները, կարողանացավ որ պրոստը թե։ Ասում եմ մարզիկը կարա ուղակի ընկնի, ուղակի այդ այդքան էլ հետաքրքիր վիդեո չլինի, բայց կարա խնդալու ունգնի։ Հա, կարա խնդալու ունգնի։ Իսկ եթե տաբատը հայտնվի ուրիշի մոտ։ Բայց ավելի այդ ավելի է, հետաքրքիր կլինի։ Երկրորդ նամակը մենք ինեմ ընտրենք։ Ինչ ենք ընտրում, ասա։ Մենք ընտրում ենք երկրորդ տարբերակը, երկրորդ տարբերակն ենք ընտրում, որ մենք ընտրում ենք առաջ շուտ, չի տարբերակը։ Առաջի տարբերակ։ Մենք ընտրում ենք առաջի տարբերակը, որ լավ, տարբեր ենք մի քիչ։ Մենք կրեցինք։ Լավ, լավ։ Այո, լավ։ Ո՞տե շատ ան հետաքրի կնը։ Հա, պրոստը ընկներ։ Հա։ Տենց ես եկ ընկնեմ հենց հիմա։ Ոչինչ, լավ։ Շատ լավ։ 1-0։ Եվ այսպիսով երկրորդ վիդեոն։ Հավատում եմ, որ տղան կընկնի մեջքի վրա, երկու գնդակ կընկնի զամբյուղը։ Երկու գնդակ։ Հա, գնդակ։ Հա, գնդակ կընկնի զամբյուղը։ Երկու գնդակ կընկնի։ Երկու գնդակ։ Այսինքն բացի իր ցածից մի հատ մի հատ։ Այսինքն ամեն կաչափածում ինչ որ շարժ տեսանք։ Հնարավոր չի կրկնել։ Կամ կամ ինչ-որ մի հատ ասած իրաց լսանք։ Չէ, մենք իրար հետ ենք։ Պրոստը մանկավարժ։ Ոնց որ տղան կընկնի մեջքի վրա։ Լավ թափ տալը։ Երկու գնդակ կընկնի զամբյուղը։ Ինչ ես կարծում։ Մեջքի գնա։ Ինչ ես կարծում, որ այս մեկը դու ես ընդունելու մարդ եք ավես։ Ինքը մեջ։ Բայց այն կադրին որ նայում ես հնարավոր ամենից ինչ որ մեկը։ Այդ որն է ստեն մեն, չնայեն։ Համես տղան կընկնի մեջքի վրա, այդ ոնց որ այն անցած վիդեոյի տարբերակը լներ էլի նույն։ Եմ երկրորդ է լինի, ես բաշկից ունեմ երկրորդ գնդակը։ Չեմ կարող։ Բայց մի քիչ անհավանական է, մի հատ ունի շատ ցեց մեջքի։ Եթե մեջքի վրա անգնի, ոնց շատ ան այդ։ Դա է, անիմաստ։ Առաջին։ Որտեղ այնտեղ մեկը հնարավոր է մի քիչ։ Մենք ընտրում ենք երկրորդ տարբերակը։ Շատ ուրախ ենք, որ դուք ընտրեցիք առաջ տարբերակը։ Եվ այսպիսով ուշադրություն։ Այո, երկու գնդակ։ Այդով քցի։ Այն, այնի, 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 ձեռը գնդակ։ Ձյաձը, քիաչալը։ Շնորհավորում ենք ձեզ։ 1-1, 1-1, այո, 1-1։ Ընդհանուր հաշվում 1-0 հաղթում են, մենք մեր երրորդ փուլը որտեղ կարանք հավասարացնենք հաշիվը։ Հա, բայց դեռևս հաշվում 1-0։ Կարանք պարտվենք։ Կարանք պարտվենք։ Մենք այսինքն քաջաբար։ Կամ քաջաբար պիտի պարտվենք, կամ նենգաբար պիտի լինի հավասար։ Հա։ Տենց մի բան։ Դե, ասենք ուրեմն երրորդ փուլի գնացինք։ Մեզ մոտ երրորդ որոշիչ փուլն է, որի կանոնները մեզ կբացատրի Միկա Թանկյանը։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ փոխանցեցիք խոսքը ինձ, այո, բացատրեմ կանոնները, կանոնները իրականում շատ պարզ են։ Մենք հերթով, մեր թիմերով պետք է մոտենանք վարակույրին եւ տեսնենք, թե ինչ է կատարվում վարակույրից այն կողմ։ Այնտեղ կամ կլինի ուղակի ցուցանակ, որի վրա գրված է ինչ-որ պատմություն, կամ կլինի հենց այդ պատմությունը այնտեղ կկատարվի։ Իսկ բեմադրված։ Ահա։ Այո։ Ունեք ինչ-որ հարցանիք։ Ունես ներկայացնենք, որ հնարավորինս հավատալի լինի։ Որ այդ բանը այնտեղ կատարվում է։ Բայց եթե այդ բանը այնտեղ չի կատարվում, ցուցանակի վրա գրած է։ Հասկացա։ Բայց մենք պետք է լի իրականում։ Հա, բայց եթե չի կատարվում, բայց ասում ենք, որ կատարվում է, ստացվում է ինքը պարտվում։ Օկեյ։ Օկեյ։ Մի քիչ ուշ եմ հասկանում, բայց հասկանում։ Մենք առաջինը զիջում ենք, չէ, այս անգամ մենք ենք ձեզ զիջում։ Մի հատ եք ասեք։ Այո, ես ինձ ավելի ուշ հասկացա կարծես։ Գնացի։ Գնացի։ Բայց իմացել ես principle-ը, գնացինք, լավ։ Գնացի։ Գնացի։ Մենք չնայենք ընդհանրապես այն կողմի վրա, որ չասեն մտիներ, մտիներ, կարո՞ս մտած։ Կողքից նայեցին, տեսան։ Այո։ Ես կարծում եմ, չգիտեմ ինչ կմնա։ Այնտեղ այս վարակույրից այն կողմ այնպիսի տարօրինակ բաներ են լինում, հա, մինիոններ, հա, թզուկներ, Միկի Մաուսներ, Ձմեր Պապիկներ, ինչ-որ սենց հերոսներ, կերպարներ, ամեն ինչ, վիրաբույժներ, բոլոր այնտեղ են, բոլորը։ Հիմա կարող են գնալ իրենց նախկին կանացել տեսնել։ Հնարավոր է, ինչու ոչ։ Երկար են նայում, իստմա կարթում են։ Դրա համար են երկար նայում, ոչ մի բան չի կատարվում։ Իսկ ո՞վ կարթանեն սա։ Սխալ է, գրած սխալներով է, գրած չեն հասկանում, էլի։
Իդեպ արդեն 40 վայրկյան է ինչ մենք սպասում ենք մեր հակառակորդ թիմին։ Լևոն։ Շատ երկար է տևում։ Երեխեք, հո լուրջ բան չի պատահել այդտեղ։ Սենց երկար, իդեպ ասում չեր եղել այսքան ժամանակ։ Հո լուրջ բան չի պատահել։ Ռոբոտ, որը որ դույլով ջուր էր տանում այս կողմենքում, սենց դույլ կախված ջրով։ Ինչ գույն է ռոբոտը? Սերի։ Ստանդարտ ռոբոտի գույն իրականում։ Չէ, որը ժամանակակից լինի կապույտ, կարմիր, սպերմենը։ Ինքն էլ էր սերի համարյա, այն սովետական դույլերից էր։ Ես սովետի ժամանակ չեմ եղել, բայց ինչև է։ Նու, մենք բոլորս… Վեդրո էլի, սենց ասեմ, վեդրո ասեմ… Հենց են վեդրոն, հենց էդ գույնի։ Այդ էդ գույնի վեդրո։ Իսկ ինչ ձև էր գնում գալիս ռոբոտը։ Չէր գնում գալ, ինքը սենց… Բա նոր ասացիր գնում գալիս էր վեդրոյ։ Ասացիր սենց ինչ որ… Ջուրը սենց անում էլի։ Իսկ… Յորդ էդ ռոբոտ ասաց է… Իսկ շատ էր ջուրը։ Դույլի չապել է։ Շատ Ռոբոտ ասել եմ մի քիչ սխալ է, այ տրանսֆորմերը, այն որ սենց կերպար տրանսֆորմեր կայան, որ բաներ են վրեն, ինչ սենց հակնում, գլխաշտմաներ, երեխեքին, որ հիմա ուրախացնում, այս էս անունը չէի կարում հիշի, էլ էդ մուլտիկի մեջի հերոս ռոբոտը տրանսֆորմերը, Արծաթագույն նոր ուժ գույն է։ Ապա դե վեդրո է, երկաթի վեդրո, նիկելից վեդրոն էլ արծաթագույն չի։ Շինարական որ։ Հա, իմացա։ Ժեշտի վեդրոն է, իմացա։ Որ ասում ես դույլը, բան, տեսինք դույլ, սկսում ենք դույլ։ Այսինքն ժեշտի վեդրոն էլի։ Այդ շորերով ինչ որ մեկը ռոբոտի շորերով այդ դույլը այսինքն հա մի ձեռով է ծանր դույլը։ Դե հնարավոր է։ Հին դիտնա, հիմա կարող են իրանք այնպես անել, որ սենց էս անգամ բանան են։ Ասենք բանի վրա են հարցնում, մեր ասենք ջրի չափ։ Հա, բայց ինձ թվում է, որ ջրի չափ է, ջրի չափ է, ինչ։ Իսկի բոյով է ռոբոտը, բոյով է ռոբոտը, ինչ բոյեր։ Դույլից բոյով է, ցավից բոյով, որտեվ է իրա բաները հակած են, կերպարները որ հակում են սենց ռոտերին։ Զաշիտնի բաները գլխին է, լույսեր, մույսերա գլխարկա ինչա։ Բայց ինչն էիք այդքան երկար նայում այդ ուղակի հետաքրքիր այդ։ Ուզում ենք հասկանանք երկաթիցը թե ինչ։ Ո՞նց բացահայտենք խոսքի այդ ով է, հետո ճամպին հիշեցի, որ դա ինքը դրա համար ասում, ասեցի հիշեցի տրանսֆորմերը, տրանսֆորմերը, դա ոչ թե ռոբոտ է, ֆիլմից որ հիշեցի։ Դա ռոբոտ է, տրանսֆորմերը չէ։ Բայց դեղինը չէ, գլխավոր հերոսը չէ։ Գլխավորը։ Չէ, դες դու հերոսներին է գիտես, ես պրոստը գիտեմ որ տրանսֆորմերը։ Ես գիտեմ, մյա կարմիր կա, դեղին կա։ Ինքը սերին էր։ Սերին էր։ Բայց չի գիտեմ էլի, ինչ հերոս էր այդ ֆիլմում էլի։ Transformer. Հա։ Կար կարմիր կապույտ դեղինը գլխավոր հերոս։ Այո, ես հիշեցի։ Միա Կամարոյը, Կամարոյը։ Հա։ Միա դեղին։ Ինչ թվում է ինքը կարող զլաձել լիներ, որտեվ շատ չոր դեմքը։ Ինչ լներ։ Զլաձել է։ Ոբի դե որ ես չեմ տեսել այդ բավշե ֆիլմ նայել, ես չեմ կարող ասեմ։ Ինձ էլ է տենց թվում։ Ես մտածում եմ դու էսա հավատալու ես։ Ինձ է թվում որ մենք ստում ենք։ Կարլերոցը կամ ռոբոտի ձայնը չլսվեց, լավ, շատ լավ։ Ռոբոտը իրանք չունի ձայն, հանի որ դու կանկած։ Ահա։ Իրականում դու իրի ձայնն էլ չեք ա, ոչ էլ լիներ, եթե ռոբոտի ձայնը կգար, չէ՞, անպայման, ճիշտ է։ Ճիշտ ես։ Լուրջ պետք է։ Հիմա այդ հիմա տենց են ասում, որ մենք բանան, դե լաբորատորիայից մնում են հաստատ կա ռոբոտ։ Եթե մետաղին չի դիպչում, ի՞նչ ձայն պետք ան, օդի մեջ ենք։ Յուրաքանչյուր առարկան ունի իր ձայնը։ Այո։ Հա, ունի։ Ինչպես եթե ինչ-որ մի բանի Պեդրոն, որի մեջ լցված է ջուր։ Այդ ես որ ոչ իբանի չի դիպչում, ձայն չի անում։ Չէ, միկրոձայները անում։ Ձայնը կգար։ Ինչ ասում այսինքն անում անկա։ Դեռ մենք խոսում ենք իրականում, հնարավոր է ողակի լսած չենք։ Բայց չէ, Պեդրոն ձայն ունի, ճիշտ ես ասում։ Ինչպես։ Պեդրոն ձայն ունենում։ Վետրաձայն։ Անպայման վետրաձայն։ Վետրաձայն։ Չես լսում վետրաձայն։ Թետրաձայն կա, վետրաձայն կա։ Այո։ Սախկաձայն կա։ Քեթի տոներ։ Ինչ ենք անում։ Ես կարծում եմ արժի չհավատալ այս պատմությանը։ Արժի հաստատ։ Հաստատ 100%։ Բայց չենք հավատալու։ Հեսա գնալու եք բաց, ոչ մի բան չլինի։ 10 վայրկյան ու ասեք մենք գնանք բաց ենք։ Անկաջան մտածի։ Անկաջան մտածի։ Ես կարծում եմ, որ իրականում շատ եթե անգամ
եղած չլինի ու իրենք այսպես ասած փորձեն մանիպուլացնել մեզ, այս տարբերակում երկու դերասան շատ հրաշալի խաղ ներկայացրեցին, բայց ամեն դեպքում ի՞նչ էս իրենք իրենք ասում ես մենք խաղացինք, մենք չենք հավատում, մենք չենք հավատում այս պատմություն, որ ռոբոտ այնտեղ, այո, չենք հավատում, որ ռոբոտ այնտեղ, ձեր մեղքը ձեր գլուխը, այո, մեր մեղքը մեր գլուխը, մեր հաղթանակները բացենք, այո, հա գնում ենք, դայք չենք կարող տրանսֆորմեր ինչ չենք հավատում, իհարկե ոչ, նույնիսկ դու վերջերս իմացար որ տրանսֆորմեր, ես էլ ես վերջերս իմացար ինքս, 2 3 յուպ, այո, դատարկություն չկա, ինքը չկա. Դատարկություն, բայց դուք իրապես պետք է ասեմ, բայց դուք իսկապես պրոֆեսիոնալ դերասան եք, իսկապես բրավո տղաներ, շատ սիրուն, բայց քանի որ հակառակ կողմում են նստած, բայց իրոք շատ, մենք էլ դրանով ենք ընտանիք բաղում, ծավ տալու դե չանցնենք 1-0, ո շատ վատան, շատ վատան, հիմա մենք պետք է հաղթենք, որ որ գոնե, չէ, իհարկե 1 փուլ արդեն հաղթանակած, այո, մենք արդեն ցենց դա դետ եմ ասում, որ գոնե են նրանք ուրախ, թե չենք ընկճվել, չենք ընկճվում, չենք ընկճվում, չենք ուժ մազերով եմ իրանք, չէ, դա ի՞նչ, դա դարումը մենք կրել ենք, շատ նեղաց է, բայց ես չեմ ցենց մազերում էլ, դե եկեք լավ, եկեք այս անգամ էլ ցանմիստ մազերով, եկեք այս անգամ փորձենք, մեզ փորձենք, իհարկե ցենք մոտենանք վարակերին, մենք պետք է պոտո տենք մագրիկ, այո, նաստալ ոչ չաս, նաստալ չաս մենուա, սիրո սրտանց եւ ձեզ համար, գնացինք մաժան, գնացինք, գնանք մենք էլ նայենք թե ինչա, ինչա կատարվում վարակուրից այնտեղ, դու պետք ասես ինչա կատարվում, կարա նաև լինի տենց մեզ շփոթության մեջ գցելու համար, այդ է կարա ջան, ասենք անենը տենց որ բայ այն դեպքում ենց էլ այս դեպքում չենց, յարի ուշադիր լսենք, հետո հարցերը տենց շատ կարող ասենք, չթողա ծավալվեն, իրա պայտակ որ հասկանա, ականջներները սրենք, ինչի մասնա խոսքը, ասում է վեդրոյի ձեն չէր գալի, վեդրոյի ձեն ես կարո, ոնց որ ասես են բանը կարտոշկի ձեն գալիս էր թե չէ, այս նույն բանն է, դրանցի խանութ ախպեր հավի ձեն չէր գալի, հավի ձեն գալի, բայց զուկ արա չէ։ Էդ ո՞նց էր լինում։ Եվ անկանոմի կան։ Մենք վեդրոյի ձեն չլսեցինք, ճիշտ ասած։ Այո, որովհետեւ։ Ինչ եք տեսնում։ Պատմեք տեսնում։ Թո անկան ասի դու մեր։ Չեմ ասում։ Մենք տեսանք արծաթագույն մարտ, ռոբոտ, որը որ մեր ժամանակ դույլը ուներ։ Այո, մարտ։ Այո, որը զոդում էր, հա, այդ բառի ճիշտ զոդել, սվան զոդում էր, ուղղակի թերթիկի վրա էլ էր գրված, արդյունի նախ կատարվում է թե չէ գրված, զոդում էր, իր ձեռքը կպցնում էր, ոդկը, հա, ոդկը ճիշտ է, կներեք, ոդկը կպցնում էր, նայ, զոդվել բառը դու կարաս չիմանաս, ոթե մոսկվա եմ ծնվել, մեծացել կամ վիճերով, ռուսական գործություն, հա, զոդվել է դի սվարկին, հա, սվարկում էր, իրիսկ ոդկը, հա, ինքը իր ոդկը, ասենք հիմա ոդկը թե ձեռքը, ոդկը չէ, դա իմ սխալն էր իրականում, ինքը իր ոդկը զոդում է, մագա եւ ռուկան խառնում է, զոդում է, ոդկը զոդում է, զոդելը պատմեք մանրամասը հասկանանք, կայծեր թռնում էր անկա, այո, կայծեր կային, ու ինքը նաեւ այսպես բինտով իրեն վիճակում էր, հա, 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 նո, այդ process-ը ոչ թե դուք պատկերացեք սվարկա, այլ ոնց որ ինչ որ նմանատիպ բան լինի ու բինտով ինքը պրոստ այդ տեղը, որը կիսվում է, ինքը պատկերացնի, ոտը, դա ձեր լևո, ոտը, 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 այո, այս սվարճնին ապարատի են բանը ձեռներ ձեռնացելով, էլեկտրոդով սվարկա իր անում իր ոտը, իսկ իր վրա կասկա կա նա պաշտպանիչը, այդ բանը, այն պլաստմասայից են COVID-ի ժամանակվա կասկայից կա։ Չէ, դի չէ, սոդման համար չի դա։ Սվարկի կասկա կար է մուկ, երեսը փակ։ Սենց։ Եթե տենց էլ դի դեմքը տեսած լինեք այդ մարդու։ Տղա էր։ Կորոնավիրուսի ժամանակ աղջիկ է, տղա էր, որի տարիքով էր, բայց ռոբոտը սեր չունի, ինքը մի բան կերնում, ռոբոտ, հիմա ռոբոտ էր, թե մարդ էր, ժիլեզնի չլավեկ, ժիլեզնի չլավեկ, որը որ դրված էր կորոնայի վաղտվա սպիտակ բան, այն թափանցիկ, այո, թափանցիկ պոլիեթենային, ու իր ոտը սվարկում էր ու փաթաթում էր բինտով, ժողովուրդ, այդ սվարկի ապարատը ինքը միացած չէր, ուղղակի իմիտացիա էր, որ դա կատարվում է, դրա համար ինքը բինտով էր, դրա բինտով էր ինքը, որ առաջ չկար, շատ է սվարկի ապարատը, դե մի էսքան քեզ եմ հարցնում, ավելի փոքր է, ավելի փոքր,
Արծաթագույն գույնի էր։ Ձեր այդ վեդրոյի նման, դույլի նման երեցեք։ Պապիկս ունի գարաժում ու մի քանի հատ, դեղին կարմիր, դիտեն լավեր է, չէ՞, որ դուք։ Ու կա որ վրեն ոչ մի չկա, պրոստո սենց այն բան փաթաթեց բաներն է։ Լավ է երկար է։ Ինչի լա, լա միացած չէր հասած։ Միացած է, դա պայմանական տարբերակով է։ Այդ գլխիկի վրա է, չէ՞, լարա է։ Լար կա, չէ՞։ Թե չկար է դա։ Լար։ Միոպե գլխիկի վրա, ժողովուրդ, կլոր դիսկ էր այսինքն։ Լար չկար, տենց։ Չէ, դիսկ չէր։ Սենց հա դիսկի նման էլի, սենց։ Ոբեր դիսկետի բալգարկի է դես դու։ Հա, հիմա ինչ կարևոր է, ինչով է։ Ոնց, շատ կարևոր է, բալգարկա է, թե բալգարկա է, թե զվարկա է։ Թե կասկով էր, թե իսկ օ պարզվի որ գժանոցում էիք։ Ես ամեն ցանկ։ Կներեք դուք եք այդտեղ բուժվում։ Այո, բարև ձեզ, ես եմ հոգեբուժանի բուժողներից։ Չէ, ուղղակի չհավատնեք, շատ կծկտուր։ Շատ օքեյ։ Բայց մի մոռացեք որ հնարավոր է մենք ենք մի քիչ ամենց եք անում որ տիպը մենք չհավատանք։ Չէ, ու իրականում է սվարշիկը այնտեղ էր բալգարկով սվարկա էր անում, չէ՞, բալգարկով սվարկա էր անում, դե չորս պատ։ Եթե եթե իրականում հաշվի առնենք, դե անկան պարտավոր չի իմանալ սվարկի ապարատը ինչ է։ Բայց պես պարագայում իմ անկան ավելի լավ գիտի սվարկի ապարատը ինչ է, քան մի քան։ Բայց հետո պարզվում որ սվարկի ապարատ չէր, այլ ընդհանրապես բալգարկա։ Ուի սավա սվարկի ապարատ, ախպեր ջան։ Բայց կանան իրանք ինադու միտումնա որ ոնց սարքեն որ մենք պարտվենք։ Չնես պարտվող չկա այս խաղում։ Միայն հաղթողներն են, նրանք էլ նստած են ձեր դիմաց։ Այո։ Դե նույնպես ոնց ով է։ Այդ պրովոկացիաները հավատանք։ Արի հավատանք։ Լուրջ ես ասում հավատանք լո։ Եվ այս մեղքը կովիզը։ Ասում եմ կնոջը լսի արա հակառակը։ Բայց այդ դեպքը։ Այս այդ դեպքը չի։ Այսինքն հավատանք։ Հավատանք որ ընդ հավատացեք, այո։ Հավատում եք, դա ձեր վերջնական որոշումն է։ Մի հավատացեք։ Շատ լավ, գնացինք։ Գնում ենք վարակույրի մոտ։ Շատ անհավանական։ Այսինքն ստացվում է, որ դուք միոպե դեռ շուտ է։ Այսինքն ստացվում է, դուք հավատում եք, որ այնտեղ կար նմանատիպ։ Այդ դերը բնույթը պրոստը լյովին եմ հավատում։ Հա։ Լյովին ես հավատում, այդ նոր կաստայա։ Հա։ Հավատում եմ լյովին։ Հավատում եմ։ Շատ լավ։ Բացեք։ Եվ այսպիսով վարակույրը բացվում է, իսկ այնտեղ ոչինչ չկա եւ մեր թիմը ուղղակի 2-0 ջախջախի։ Այո, ջախջախիչ, բայց հաղթանակ տարան նրանք։ Ջախջախիչ վատ։ Հասկանում ես։ Վատ չէ, բայց ընդհանրապես 100 տոն շրջանակ։ Այո։ Դեռ այնքան հաղթումներ կան կամ։ Ո՞նց կարի դու հավատալ։ Հալելույա։ Ո՞նց կարի հավատալ։ Ջան։ Չեմ ուղղակի շատ էնց։ Մեկ է ես, մեկ է ես։ Դա մենք պայմանավորվեցինք։ Պայմանավորվել ենք, այսինքն։ Դեր կարա սվարճիկ են դեր։ Այսինքն սրանից հետո մենք էլ կարող ենք ինել նկարվել։ Ընդհանուր հաշիվը 2-0։ Ընդհանուր հաշիվ 2-0, այո։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ապրեք։ Շատ շատ լավ հագեցած խաղ էր։ Այո, նշանը։ Ստացեցիք։ Շնորհակալ եմ։ Սա նենգաբար ստացեցին համատեղ։ Միանշանը։ Շնորհակալություն։ Դա հատուկ հիմներ կա, որ կարան այնտեղ գրան գործի։ Գիտես ինչ։ Ապանուն է, սթի։ Սթի։ Այո։ Բանը, միաճշտի հիմներ կա։ Միաճշտի, հա։ Ես կասեմ, եթե որ հիմնար։ Շնորհակալություն, որ ժամանակ տա։ Հասկացան։ Եկակ։ Մեր համար շատ կարևոր հյուրեր եք։ Այո, շատ շնորհակալ ենք։ Շատ պոզիտիվ հաղորդում ստացվեց։ Ձեզ շնորհակալ։ Ձեզ մերսի։ Մերսի։ Մենք ցույց տանտեղ իմացանք էլի կգանք անպայման։ Հոբելյանական 20-րդ հաղորդումը։ Այո, բոլորին է տոնը։ Շատ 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 լավն եք, շնորհակալություն, սիրուն, թույն հավես, պոզիտիվ պրոյեկտի համար, երկարընթացք ու ամենակարևոր լիքը հովանավորներ ձեզ երեք։ Մերսի։ Շնորհակալություն։ Ոնց որ ասեց անկան, ասենք ես։ Իսկ մենք կհանդիպենք 21 TV-ի եթերում նույն օրը, նույն ժամին, բայց տարբեր հյուրերով։ Շնորհակալություն։We'll be right back.